90-ականների նավթի ու հացի հերթերը հիշեցնող պատկեր ՀԿ-յում ճանապարհային ոստիկանությունում կարծես թե վաղուց այլ չի ուրվագծվում։ Սակայն սա դեռ չի նշանակում, որ անակնկալ իրավիճակները իհարկե տհաճ իսպառ վերացել են։ Սարգսեսը հունիսից փորձում է պարզել կոնկրետ ինչի համար է իրենց հաշիվների վրա արգելան կիրառվել եւ ինչ չափով։ Ի դեպ արգելանքի մասին էլ տեղեկացել են ամենատարածված տարբերակով։ Մեքենան տղա է անունով, մի օր ուզում է գնա քարտից գումար հանի, տեսնում է որ կալանք են դրել քարտի վրա, զանգում է բանկ, այնտեղ ասում են որ ՀԿ-ն կալանք է դրել։ ՀԿ-ն պարզել է, որ կան ճանապարհային ոստիկանության եւ քաղաքապետարանի նկատմամբ չկատարված փարտավորություններ, որոնց հիման վրա էլ հարուցվել են վարույթներ։ Երբ որ կատարողական վարույթը հարուցվում է, նույն վարկյանին գեներացվում է արգելանքի որոշումը, ուղարկվում է բանկեր, սրա հետ զուգահեռ հենց այդ նույն վարկյանին տվյալ պարտապանին ուղարկվում է էլեկտրոնային ծանուցում իր էլեկտրոնային պաշտոնական հոստի հասցեին, որ հարգելի պարտապան, ձեր բանկային հաշվի վրա կիրառվեց արգելանք։ ՀԿ-ն վստահեցնում են, որ վարույթ հարուցելիս այդ մասին տարբեր եղանակներով ծանուցում են քաղաքացուն։ Դրանց օրենքով սահմանված հաջորդականությունը ըստ հարկադիրների լիարժեք ապահովում է պատշաճ ծանուցումը։ Թղթային ուղարկեցինք, չստացեց, ինչ որ պատճառով վերադարձուեց կամ 14 օրյա ժամկետում վերադարձնել չեկավ, այսինքն մենք չիմացանք ծանուցվեց թե չծանուցվեց, սրան շարունակում արդեն էլեկտրոնային ճանապարհը, սրան զուգահեռ այս ծանուցումը դրվում է ազդարար.am կայքում, որոշակի օր հետո տեղադրված ծանուցումը համարվում է պատշաճ ծանուցում։ Եթե այնուամենայնիվ հարկադիրի ծանուցմանը անտեղյակ եք մնացել, պետք չէ հույս դնել բանկերի վրա, որոնք ասենք պարզ SMS-ի միջոցով նախապես կտեղեկացնեին, որ իրենց մոտ եղած ձեր հաշվի վրա կալանք է կիրառվում։ ՀԿ-ից ստացված կարգադրությունների հիման վրա քաղաքացիների հաշիվների վրա արգելանք կիրառելիս բանկերը քաղաքացիներին ծանուցելու պարտավորություն չունեն։ Իհարկե կարող են լինել բանկեր, որոնք զուտ մեծահոգությունից կամ հաճախորդի նկատմամբ հոգածությունից ելնելով ու նրա վստահությունը չկորցնելու ձգտումով ծանուցեն, սակայն մեծ մասը այնուամենայնիվ ձեռն պահ է մնում։ Բնականաբար անողնովա ծանուցող իրանք են, էլի բանկը միջնորդ է։ Հավատացեք, բանկում եթե իմ հաշվից գումար է, այսպես ասած, բանկը թողում, որ դուրս գա, չպետք է ծանուցի։ Չէ, ոչ թե բանկը թույլ է տալիս, այլ բանկը չի կարա թույլ չէ տալ։ Ինքն հարկադիրը, եթե հաշիվ կա, ինքը նշանակ սառեցնում օրենքով ասամանը։ Իրանք այդ սառեցումները բանկ են ուղարկում, մենք տեքստը չենք տեսնում, թե ինչի հիման վրա է դա։ Իսկ եթե սառեցված գումարից նաև բռնագանձում է արվում, բանկը չպետք է ծանուցի եւ քանել։ Բանկեր պլյուս ՀԿ այդ կեղտոտ զույգի աշխատանքը հիմնված է հիմնականում քաղաքացիների անտեղյակության վրա ու քաղաքացիների չհասցնելու իրենց գործողությունները բողոքարկելու վրա։ Կենտրոնական բանկում վստահեցնում են, որ բանկերը օրենսդրական որևէ պարտավորություն չեն կրում իրենց հաճախորդներին արգելանքների կամ բռնագանձումների մասին ծանուցել առաջ, ոչ թե հետո։ Այդ պարտավորությունը ունի պետական այն լիազոր մարմինը, որը ներկայացնում է դրանց պահանջը, իսկ այդ պետական լիազոր մարմինի համար այնքան էլ նպատակահարմար չէ նման մանրակրկիտ ծանուցումը։ Որպես արգելանքի եւ բռնագանձման գործառույթներ իրականացնող ծանուցման ամբողջ բեռը նաեւ պատասխանատվությունը համարվում է բացառապես ՀԿ-ին։ Բանկերն իրավասում են ծանուցել իրենց նախաձեռնած գործողությունների մասին։ Դա բանկը չպետք է ծանուցի, այլ հենց այն պետական մարմինը, որը այդ որոշումը կայացնում է։ Այսինքն պետական մարմինը առաջինն է իմանում, որ այս մարդու կոնկրետ այս հաշվի վրա այս գումարով բռնագանձման կարգադրություն է ուղարկել բանկին։ Բնականաբար ինքը կա ամենաառաջինն է իմանում, նախապես իմանում, որ պետք է քաղաքացուն ծանուցի։ Իրավագետ Տիգրան Սարգսյանը պնդում է, որ և ՀԿ-ն, և բանկը իրականում հավասար պատասխանատվություն են կրում ծանուցման գործի համար։ Քաղաքացուն, եթե դու չես ծանուցում, որ իր հետ կապված վարույթ ես իրականացնում, գործողություններ ես անում, ակտիվ գործողություններ, իր սեփականությունը բռնագանձում ես, իրան զրկում ես պաշտպանվելու իրավունքից, արդարդատականության իրավունքից ես զրկում, սահմանադրության 10 եւ 60 հոդվածներին հակասող գործողություններ ես անում դու։ Դրանով իսկ ՀԿ-ն իր գործողությունները չծանուցելով արդեն ապօրինի է։ Բանկը իր գործողությունները արդեն ապօրինի է։ Ամբողջ ամառ Սարգսեսը փորձում է նաև պարզել, թե կոնկրետ ո՞ր պարտավորությունների համար է իրենց հաշիվներից ամենամեծ որոշակի գումար սառեցվում։ Իսկ միջ ՀԿ-ն նա տեղեկանում է պահանջատերերի հարուցած վարույթների ու դրանց հիմքում եղած վարչական որոշումների մասին, հայտնաբերում է, որ հաշվից արդենիս բռնագանձում է կատարվել եւ ելի հասկանալի չէ հատկապես ո՞րնի պարտավորության համար։ Մենք ընդհանրապես էլեկտրոնային հաղորդագրություն ենք ուղարկում բանկին, որ այս որոշմամբ այս հաղորդագրությամբ արգելադրված գումարը փոխանցեք ծառայ
իրականության հաշվի համարին։ Եվ բանկը այդ փոխանցումը իրականացնում է։ Քաղաքացուն նախ հնարավորություն տուր, տեղեկանա ինչ ես կատարելու, ինքը որոշի, բերի այդ վարկը, այդ գումարը մուծի, պրծնի, որ հանկարծ հաշվից չքաշեն, նոր դու քո բռնագանձման գործողություններն արա։ Քանի դեռ դու այդ ամենին չանում ես թաքուն, ծածուկ, մեր համար դա խիստ կասկածելի է դրա օրինականությունը։ ԴԱՀԿ-ում մենք նայում ենք ուրիշ վարույթներ, ճանապարհային ոստիկանությունում մենք նայում ենք ուրիշ վարույթը, այսինքն մենք չենք հասկանում այդ 15,000-ը որի համար են քաշել, ինչ կանի վրա է կալանք, տակ ինչ կան գումարը մնացե մուծելու։ Վճռաբեկ դատանի որոշումը VD300-92-05-10-ը պատճառ ծանուցմանն արդարնում ու ինքը հստակ վերջում սենց ամփոփել է, որ բռնագանձումը կարող է իրականացվել միայն այն դեպքում, երբ քաղաքացուն անձեռ ված է այդ բռնագանձման մասին տեղեկանալու, իրազեկվելու, ծանոթելու հնարավորություն։ Հետևաբար բանկի, ԴԱՀԿ-ի, ՉՎ-ի եւ այլ պարտատերի կողմից բռնագանձման մասին քաղաքացուն իրազեկումը վերջիններիս պարտավորությունն է, որի չպահպանման դեպքում բռնագանձումը չի կարող իրականացվել, դա ապօրինի է։ Հաշվից բռնագանձման մասին ծանոթումը Սարգիսը ստացել է դրանից հետո միայն, ավելին խիստ լակոնիկ՝ ելք հաշվից։ Հեսա, ստեղ քաշելը 15,000 ու չի երևում, թե ինչի համար էս 15,000-ը քաշել այդ գումարը։ Հա, չի էլ երևում, որ ճանապարհային ոստիկանությունն է կամ դա։ Չի էլ երևում, որ ճանապարհային ոստիկանությունն է քաշել էս 15,000-ը։ Բանկերի եւ բանկային գործունեության մասին օրենքը ասում է, որ հաճախորդներին բանկը պարտավոր է տեղեկացնել նրա հետ կապված տեղի ունեցող բոլոր գործողությունների մասին։ Հոդված 43 բանկերը մինչև գործողությունների անցնելը մանրամասն ծանոթացնում են դրանց հետևանքի, ձևի ու կարգի մասին։ Դա արդյոք չի հուշում, որ իրենք պարտավոր են նախքան գործողություն կատարելը ծանոցեն մեզ։ Իրավագետի բնորոշմամբ առանց նախապես տեղեկացնելու հաշվից ելքը առնվազն հակասահմանադրական է։ Ոտոն զգացում քաղաքացու սեփականության իրավունքի նկատմամբ։ Բանկը իր ներքին կառունակարգով իր համար ստրախովկաներ է ստեղծում, իբր թե ես իրավունք ունեմ SMS ծանոցելով կամ էլեկտրոնային մեյլին նամակ ուղարկելով իմ գործը արած համարեմ, այսինքն պատճառ ծանոցած քեզ համարեմ այն մասին, որ քո գումար քո հաշվից գումարներ են տանում բարբերաբար։ Ու դա մեղավորությունը չի, ԴԱՀԿ-ն ինձ հրամայել է, ես էլ ԴԱՀԿ-ի ուզիկն եմ, ինչ ինքը ասում է, ես էտի անում եմ։ Կարեն Հակոբյանը բանկային հաշվից բռնագանձման վերաբերյալ նախապես ծանոթման միայն մի բացառություն է շեշտում։ Բանկը պարտավորություն չունի բռնագանձում կատարելուց առաջ եւ հետո ծանոթել այդ մասին հաճախորդին։ Միակ բացառությունը դա ժամկետային ավանդային հաշվից բռնագանձման դեպքն է, երբ բանկը նախապես ծանոթում է։ Հիմա ամենաուշագրավը, թե ինչու պետական լիազոր մարմնի համար նպատակահարմար չէ, որ բանկերը արգելանքի եւ կամ բռնագանձման մասին ծանոթեն նախապես։ Ոստի օրենսդրական նման պահանջ չի էլ սահմանվում։ Բանկերը իրավունք ունեն մինչև արգելանքի կիրառումը տվյալ քաղաքացուն տեղեկացնեն դրա մասին, որովհետև կստացվի մինչև արգելանքի կիրառումը հայտնեցին մարդուն, որ քո արգելանքը հաշվի վրա արգելանք կա եւ դրա բոլոր հետևանքներով հանդերձ։ Մարդուս փողը քերելը իրանք ավելի գերադասում են, քան օրինական աշխատանքը։ Չնայած ծանոթումների համար այսօր գործող հին ու նոր եղանակներին, բյուջեին հավելվածների ու մյուս նորամուծությունների ներդրմանը քաղաքացիների մի ստվար մաս այնուամենայնիվ մնում է չծանոթված։ Իդեպ այս մասին ասում են հենց ԴԱՀԿ-ում։ Նշանակում է այդ քաղաքացիների հաշիվների վրա կիրառված արգելանքներն ու բռնականությունները օրինականության տեսանկյունից հատկապես խոցելի են, բայց միևնույնն է իրականացվում է։ Այս եւ անգամ ծանոթված համարվող դեպքերը Տիգրան Սարգսյանը պատրաստ է վիճարկել առնվազն 5 իրավական ակտի հիմքով։ Այդ թվում Վճռաբեկ դատարանի 2010 թվականի նախադեպային որոշման եւ իհարկե սահմանադրության։ Սարգսյանը սպասում է բանկային քաղվածքին, որն ուսումնասիրելուց եւ ԴԱՀԿ-ի տվյալների հետ համադրելուց հետո մտադիր է դիմել դատարան։ Նելի Հարությունյան, Զորաբ Քարամյան, Վահան Գուլոյան, Սուրանգյուն։